Անձրևով, հոտով հետևորդներիս, ոնց եք, ոնց չեք։ Մենք լավ ենք, երեխեք ջան, ամեն ինչ նորմալ է։ Գիտեմ, որ ձեր մոտ էլ ամեն ինչ լավ, որովհետև գրում եք, տեսնում եմ, ոնց հասցնում եմ, պատասխանում եմ, որը որ չէ, ներող եղեք, բայց աշխատում եմ, որ ժամանակ գտնեմ, անպայման պատասխանեմ։ Հələ մի հատ ասեք, տենամ ինչ կա, չկա։ Մենք արդեն տեսաք, որ Սերոժը հետ են եկել աղբորս հետ հանգստանալուց, մեր ամբողջ անձնակազմով տղաների։ Հա տենց, այդ օրվանից էս կողմ մենք վլոգ չենք նկարել, այսօր նոր սկսում ենք, որովհետև Սերոժը եկավ աշխատանքի տեղը, էս կողմ, էն կողմ, ու Սոնաս արձակուրդ եկավ 3 օրով, իրա գործի տեղից հանգստյան օրեր ուներ, 3 օր եկել էր տուն, ասինք երեխոք մի քիչ ելնենք, հես խոսացինք, էս կողմ զրուցել, մրուցել, ոնց ես, ոնց չես, որովհետև ոնց գիտեք, երեխեք ջան, Սոնաս մեզանից ապրում է հեռու, ու ազատ օրերին որ գալիս է, արդեն ոնց որ ուզենաս երեխու հետ զրուցես, շփվես, կարոտը տառնես։ Հիմա այսօր որոշեցինք, ասինք լավ, գնանք միտեղ, իհարկե իրանք ցանկությամբ, որովհետև իրանք ուզում էին սուշի, դե ես էլ գիտեք, չեմ հրաժարվում սուշիից, պակաս սուշի գիժն էլ ես չեմ, դրա համար որոշեցինք գնանք սուշի ուտելու։ Հիմա սպասում եմ, որ Սերոժը գա աշխատանքից ու գնանք։ Երեխեքը տանը չեն, գնացել են իրանց մանիկյուր, պիծիկյուր, մինչև վերջացնեն գան ու ընկնենք ճանապարհ։ Մինչև էդ էլ Սերոժը արդեն գործի տեղից կհասնի տուն։ Ասեցի, ասեմ, ուր ենք գնալու, ինչ ենք անելու։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիցդ, երեխեք ջան։ Շատ շնորհակալ եմ գրանցվողներից, հետևողներից, մեկնաբանություն գրողներից, լավ ու վատ մեկնաբանություն գրողներից, նենց որ ամեն ինչի համար շատ-շատ շնորհակալություն, երեխեք ջան։ Երկու հոգի գրել էին, մեկնաբանության մեջ գրել էին. «Քրիստինե, դուք ապրում եք Հունաստանում»։ Չէ, երեխեք ջան, մենք չենք ապրում Հունաստանում, մենք ապրում ենք Իսպանիայում։ Իսպանիայում, երևի նոր գրանցվող ա, չգիտի, մենք ապրում ենք Իսպանիայում։ Գրել եք, հարց էիք տվել, թե Իսպանիայում ինչով եք զբաղվում, էլի երևի նոր հետևորդ ա։ Մենք Իսպանիայում ունենք մեր փոքր բիզնեսը, մեր խանութը, երեխեք ջան, որով որ մենք այստեղ ապրում ենք, արարում ենք ու այդ խանութով այս ամեն ինչը անում ենք։ Ուրիշ կողմնակի եկամուտ չունենք, մերը մենակ այդ մեր խանութն ա։ Էդ էլ այդ մի հարցի պատասխանը։ Մի հատ էլ հարց կար, որ ուզում էի պատասխանեի, բայց հիմա չեմ հիշում, երեխեք, հետո ընթացքում մի հատ կանցնեմ մեկնաբանության բաժնով, նոր էլի կպատասխանեմ։ Հա, շատ գրում եք, որ ճիշտ եք անում, վայելեք կյանքը, այս կյանքը շատ կարճ ա, պիտի ամբողջը վայելես, իմաստը վայելչանքների մեջ ա։ Երեխեք ջան, աշխատում ենք ամեն ինչի մեջ էլ իմաստ գտնենք ու ամեն ինչի մեջ էլ, ոնց ասում ա, լավը տեսնենք ու դրանով առաջնորդվենք։ Հա, ման գալ շատ ենք սիրում, թե ես, թե Սերոժը։ Աշխատում ենք ամեն մի սենց փոքր շանսը օգտագործենք, որպեսզի գնանք ճանապարհորդության։ Դե ինչպես գիտեք, մենք արդեն մեզ օրերը քիչ ա մնացել, ընդամենը մեկ ամսից էլ մեկնելու ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ես ունեմ վիզա, 10 տարով խփել են, Սերոժն էլ, դե գիտեք, իսպանացի ա, իրան էլ ոչ մի խնդիր չկա, ոչ վիզայի, ոչ էլ ինքը մենակ առնում ա տոմսը։ Իմն էր խնդիրը, ես էլ էդ ա, վիզան ստացել եմ 10 տարով, էլ ես էլ խնդիր չունեմ, նենց որ 10 տարվա մեջ ինչքան ուզենամ կգնամ ու կգամ։ Բարևներ։ Հա, շողիկներ գրե, իմ սիրելի մաման բարևում է, Ռիտա Տոտյանը։ Ձեզ շատ ա սիրում։ Լիքը, լիքը բարևներ ձեզ, Ռիտա Տոտա ջան։ Նենց որ սիրում ենք բոլորիդ։ Ուզում ենք, որ տենց ճանաչենք, որ գրում եք անունով, որ ումը բարևենք կամ ով ա մեզ հետևում, ով ա մեզ շատ սիրում, արդեն իմանում ենք, շատ հաճելի ա լինում, նամանավանդ եթե հեռախոսով էլ զրուցում ենք կամ Instagram-ով կամ բանով, որ զանգեր էլ ա լինում, ավելի հետաքրքիր ա լինում, շփումն էլ ա լավը լինում։ Նենց որ երեխեք ջան, եթե ցանկություն կա էլի, կարող ենք էլի Instagram-ով էլ զանգել, սենց տեսնելով խոսել, Messenger-ով էլ, ոչ մի խնդիր չկա։ Ոնց էլ լինի, կարանք իրար հետ կապնվենք, կարանք իրար հետ խոսանք, իրար տեսնենք, ճանաչենք դեմքերով ու ավելի հետաքրքիր կլինի։ Տենց երեխեք ջան, նորից ու նորից Ռիտա Տոտա ջան, քեզ լիքը լիքը բարևներ, գիտեմ որ անպայման նայում ես։ Նենց որ մեր մոտ այսօր երեխեք ջան, ոնց որ մի քիչ քամիոտ վիճակ ա, բայց էլի շոգ ա։ Դռները, դուռ, պատուհանը բացել եմ, ասի գոնե մեր տան կոնդիցիոներները մի քիչ հանգստանան, որովհետև 24 ժամ իրանք սառը աշխատում են, ասի լավ թող մի քիչ հանգստանան։ Դուռը, պատուհան բացել եմ, որ սկվազնյակ անի ու սպասում եմ ընտանիքիս անդամներին, որ գան, որ գնանք։ Երեխեքի հետ խոսացել եմ արդեն, ասին ճանապարհին են, Սերոժը ճանապարհին ա։ Նենց որ հասցրեցի, ես էլ պատրաստվեցի, բայց շոգի պատճառով չեմ ուզում ոչ մի բիժուտեիրա, ոչ մի բան, ասի սենց հանգիստ, թեթև, որովհետև այդ շոգից նեղվում եմ դաժե դրանցից։ Հիմա սպասեմ Սերոժն ու երեխեքը գան, որ գնանք սուշի վայելելու, երեխեք ջան։ Ով ա սուշի սիրում, հələ կգրեք մի հատ իմանամ։ Տեսնեմ էլ ով ա մեր խելքին, որ սուշիի համար կարող ա գնա հասնի եսիմ որ դերը, եսիմ քանի կիլոմետր հեռու, որ սուշի ուտի։ Հիմա որ մենք պիտի անենք էդ։ Ուй, տենց, չէ, ոնց որ թե շոգ ա, կարելի ա կոնդիցիոները միացնել, էլ այդ հովը հով չի անում։ Տենց երեխեք ջան, շնորհակալություն մեկ անգամ ևս գրանցվելու համար, մեկնաբանությունները գրելու համար, մեզ հետևելու համար, ձեր լայքերը դնելու համար։ Մերսի շատ, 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 սիրում ենք բոլորիդ։ Կհանդիպենք քիչ անց։ Բարի երեկո, երեխեք։ Բարև, Վիկա։ Հա, բարև։ Քնած ես, բալ ես։ No, հոգնած աղջիկը։ Հա։ Ողջույն ժողովուրդ ջան։ Ոնց տեսնում եք, Նորոն մեր հետ չի։ Նորոն տես բաներ չի ուտում։ Ոնց որ տենում եք։ Ոնց տենում եք, Նորոն խելքը գլխին ղայդին հայկական տղա է։ Տենց որդը բլոճ չի ուտում։ Բաներ չի ուտում։ Իրան խորոված տաս, մեկ էլ իրա պիլմենի տաս։ Ու վсё։ Ինքը չեկավ մեր հետ։ Տենց։ Ասեց ես ավելի լավ ա մնամ դրսում ֆուտբոլ խաղամ, քան ստե կամ ձեր նման տենց։ Զիզի բիզի բաներ։ Հա։ Մենք էլ մարդու կնիկ որոշեցինք սենց առոք փառոք նստենք, մեզ էլ երեխեքը քշեն տանեն։ Մանտան, մանածեն բերեն։ Կարա ես քշեի բոլոր դեպքերում էլի։ Ես վարեի, բայց ասեցին չէ։ Նստեմ հետևը, թող տանեն բերեն, ես մի քիչ ինձ հանգիստ զգամ։ Ուշադիր քշի, դեմդ նայես, Օնա ջան։ Դու մի կենտրոնացիս, թե ես ինչ եմ ասում։ Նենց որ կհանդիպենք երևի, եթե փակ չլինի, հա։ Սերոժ, Ես ինչ զոհված ենք ենք, նայում, կարող ես էլ եմ զոհված, նայեմ ինչ որ զոհված չեմ։ Վիկա։ Ասում եմ, դե փակել է, բացել կտանք։ Հա։ Դե չէ, ինքը մեծ բան ա, լսել ենք դրա մասին, որ հաճելի, լավ տեղ ա ու համ էլ լավ համով բաներ են տալիս, ինչ է, շուշի։ Սուշի։ Ռոլի, ռոլի, ռոլի։ Հույս ունենք, որ բաց ա ու հույս ունենք, որ ամեն ինչ լավ կլինի։ Բայ։ Դե գնացինք լավ։ Այսենց։ Հոպ։ Ու անձրև։ Սենց բանով ա տեսե։ Արա, կաթում ա կամերայից վրա։ Հոպ, հոպ, հոպ։ Սենց բանով էր տեսել։ Անձրև, հով։ Անձրև, հով։ Տոթա, օ, ինչ որ սիրուն ա։ Հո։ Այո։ Շատ հաճելի։ Բարև ձեզ։ Նավով են բերում սուշին։ Ծխի հոտ է։ Всё։ Հələ տեսնենք մեզ ինչ են անում։ Ընդունում են, ասում են տեղ չկա, չէ՞ Վիկա։ Չէ, ասում են եկեք։ Հա։ Տեսնենք ինչ են ասում, կյանք ջան։ Hola. Փակ կլինի, Վիկան արդեն լավ չէր լինում։ Հա բա, սաղս էլ սոված ենք։ Կոնդիցիոներն է փչում, նայեք չմրսեք ի բնակ։ Ya viene en el barco, pues, por así decirlo, por la cantidad. Entonces, clásico, todo crudo o todo cocido y frito. Aquí, por ejemplo, tiene el de pez mantequilla que a mí me gusta y aquí tiene el Sí, aquí también hay nigiri de pez mantequilla, por ejemplo. Aquí no tiene. Por eso, que preferimos armarlo nosotros. Vale, muy bien. Gracias. Եկավ, բացատրեց, ասեց։ Նայեք ինչ հետաքրքիր երևում է, սպասի ֆռցնեմ։ Հոп։ Սի մատդ քաշի։ Չենք առնում, է ստանոկը սարքենք, մենք էլ ուտենք։ Մյուս անգամ ստանոկներ, գործիքները առնել եմ, ես սարքեմ ու ձեր վրա ծախեմ, ախպեր, բիզնես Հա, անեմ։ սարքի ծախեմ, մենք էլ առնենք ուտենք։ Էս սրանք էլ ա լավ, Վիկուշ, նայ։ Էսի ինչ ա, ընկեր, այսին, էս կուլոկներ էլ ինչ էր, էս չէ, էսի։ Էս ա։ Ինչ որ Էլի բան ա։ խնկալի տիպի բան ա, թե քաղցրավենիք ա։ Ռավիոլի ա, չէ, չէ, ռավիոլի ա, Ամեն ինչ կա մեջը։ Ամեն Դե ինչ լավ, կա։ լավ, в общем։ Հեսա տենանք վերջը ինչ ենք պատվիրում, հետո կմիանանք էլի։ Ապրես։ Ես ուզում էի Վիկայի ուրախությունը նկարել, այն էլ չհասցրեցի, վրաս Կոկա-Կոլա խմավ։ Անջատե միասել էի։ Դե մի քիչ ուրախացի։ Վիկա սաղ մենին ուզում ա ուտի։ Всё, լավ, ուտեք։ Mochi. Քաչա, postre Վիկա, ինչ Esto quiero. Սա ուզում ա։ Dim sum, los futomaki. Վերջում կփաթաթենք, դենց կտանենք, չէ՞ Վիկ։ Sí, un roll. Դե լավ։ Սասան լցեցինք, մնաց ուտելիքը բերել։ Առաջի հապսերն եկավ։ Ալատակ է ժողովուրդ։ Ես չեմ կարող տենց բռնեմ։ Պատարակայով դիտեմ։ Տենում եք։ Դե լավ, բարեխոշակ ձեզ։ Gracias։ Հոп, Քրիստին նավը բերին, հենա զարդարած, լույսերով, բանով։ Քրիստի ուրախությունը ինքը։ Qué bueno. Այն ինչ համով բան է։ Գազարով բան է։ Նավակը փոխարինեցին Լճակով։ Լճակով։ Վիկուշ։ Լավ բերին, հա։ Դեմքը, դեմքը Վիկայի։ Էս էլի մոնչին։ Մոչին, այո։ Մոչի։ Ու դիմացը ծնունդ են նշում։ Այո։ Cumpleaños feliz. Ոնց որ մեր ծնունդ էլ է։ Դե հիմա։ Cumple 2, que no, cumple 3, que no, cumple 4, que no, Մինչև 10 տարեկանը պիտի հաշվենք։ que no, cumple 6, que no, cumple 7, Կանի գիզեք իմանան քանի տարեկան է երեխան։ 10, տորտի վրա 10 է դրած, հա։ 9, que sí, cumple 10. Ես 10 տարեկան։ Այտենց հաշվում են էլի։ Ասում է, չէ, մի տարեկան չի, չէ, մի երկու տարեկան չի, ու տես մինչև 10 տարեկան է, օլե։ Դե լավ, Վիկա ջան։ Ես իմ պոստրեն հայրեն ոնց է։ Մոչին, կերեք։ Մոչիս ուտեմ էդ հանք։ Դեսերտը, կեր գնանք։ Այո։ Մենք կերանք, պրծանք ու հելնում ենք։ Ու գնում ենք։ Gracias, hasta luego. Բա ինչ անենք, ընկեր։ Արևիկ։ Վրազ էին փաստորեն մենք։ Qué bien huele eso. Անձրևը պրծել է, հոտ է։ Ստե դռան մոտ են փեդերից են վառում, չինական։ Դրա հոտն է։ Տունը որ Վառում ես, մեռ, նո՞։ Ինչ են ասում դրան։ Կշտացաք։ Լավ էր։ Ես ես ավոն չեկերի որ տեղանի։ Դիետա անում Սոնաս։ Ոչինչ որ 25 կիլո, որ 25 չէ, բայց 23,5։ Մալադեց, ապրես։ Մեր ավտոյի վիճակը։ Ոչինչ որ Անձեռնեք է։ զրի լվացին ավտոն։ Յա, նոր էի լվացել։ Գիտեմ, որտեվ հենց ես ու պապան Ղշերը- որոշում ենք որ պետք է էդ օրը լվանք ավտոն, էդ օրը Անձրև անձրև ա գալի։ գալի։ Բալես երկու հատ նենց ծտի ծերտեր, որ էլ դու սուս։ Հա, էսի, հա, էսի սաղ ռեստորաններ աստե, մեկ էլ է մի փողոցն ա։ Հենց տեղավորվեք, տեղավորվենք։ Տեղավորվենք, պապա, տեղավորվենք։ Օպա։ Արի գանք։ Նստանք, տեղավորվանք, վարպետ քշի Տուն։ Տուն։ Անձրևից հետո դզմա։ Всё, մենք շարժվեցինք։ Հələ խփի կարաս խփես վրեն տուն ու էթանք, Սոնա։ Դու զգա քարտեզը, որ Որ թողի եսի դուր բանանենք։ Si no nos matamos antes, ¿verdad? Que esto frena así, no, es que no sé si vamos a hacer algo. Հա, քույր ջան, ոնց անցավ երեկոտ։ Շատ լավ։ Կարևոր երեխեքի հետ էինք ու մեր սիրած ուտելիքն էինք ուտում։ Ասեցինք, խոսացինք, ծիծաղացինք։ Վերջում էլ 5%, վերջում էլ 5% զեղչարեցին։ Վերջում էլ երեխեք ջան, հաշիվը բերեցին, ասեցին քյաշ եք փակվում, թե տարխետով։ Սերժն Թե ասեց կարտով։ քյաշ, ասեցին դե որ տենց է, ուրեմն 5% զեղչ է, եթե քյաշ ես փակվում։ Տարան թազա քյաշով իրանց այդ բանը բերեցին, հաշիվը ու մենք փակվեցինք։ Բայց առաջ անգամ սես բան տեսա։ Որ Ստեղ հա, Իսպանիա։ տենց առաջարկ ելավ, հա։ Հա։ Տարօրինակ էր, բայց Հա, բոլոր բայց ոչ դեպքերում։ միտեղ չեն անում, կյանք, ստե մենակ արեցին այդեն։ Արե դուր է տանում այդ չինացու ավտոն ընկեր։ A ver, como tal, tal, bajar, no. Լրիվ ուղիղ գնա Սոնա ջան, հետո ձախ արա, թո Bajito, ahora Էթա։ mismo, Dafne. Así que Հա, բարձ։ Seguramente que Всё, un գնացինք։ rato con ella. Մեզ բարի ճանապարհ։ Չեմ անում, որտեղ կհանդիպենք էլ, թե հաջորդ օրը, թե այսօր։ No me tengo que depilar. Մենց որ այսօր այսքանը Կհանդիպենք։ կշարունակենք հաջորդ օրվան օրվով երևի, հա, հաջորդ օրով կշարունակենք ես մնացած շարունակությունը։ Всё։ Վիկը ջան, Սոնա ջան, հաջողություն ձեզի։ Սոնան արդեն վաղը գնում է աշխատանքի իր գործերով։ Այո, Սոնաս էլ կադրի մեջ չի լինի։ Վիկան էլ չի լինի։ Հա, Վիկաս էլ այդ մա ցկցկալու մոռացել է, ինք ընկերուներով Հա, գնում են հանգստանալու։ Վիկան գնում է հանգստանալու։ Հա, մենք կհանդիպենք Նորոյիս հետ։ Նորոյիս կտանենք մենք էլ լավ տեղ, Այո։ նենց որ Նոր ինձ որ տանենք լավ տեղ։ Դե չի որ չեք։ Դուք արդեն մեծացել եք։ գնա բան։ Գնացեք կպեք ձեր գործերին։ Այո։ Հենց որ Վիկուշ ջան, մի Սոն, ձախով չէին կարա եթայինք։ Էսի տարավ բան, դրա համար եմ ասում, այդ չինացին տենց է տանում։ Տանմա ցենտրոյով։ Հա, ոչինչ։ Ցենտրոն ոնց ա երել։ Կենտրոնով։ Կենտրոնով է տանում։ Հասկացանք, բայց նույն բանն է, թե ֆռն 10 կռուկ որ հասնեմ նույն։ Լավ։ Երեխեքը դուսը խաղում են։ Խնդրեմ։ Ժամը, հա։ 10 11-ն է ժամը, երեխեքը նոր դուս են Նոր ելել։ 10-ից էդ։ Claro, pero ¿por qué? Շուշի։ Էս էլ է Շուշի։ Շուշին։ Շուշին։ Երկու-երեք հատ Շուշի տեղ կար։ Ասնի, երեք հատ մնաք էս փողոցում։ Հա, այս փողոցի վրա էր։ Այն էլ դիսկոտեկա է։ Այո։ Վիկա մտնենք։ Դիսկոտեկա։ Հələ փակ է։ Մի քիչ ուշ է բացել, 12-ից հետո։ Kebab house։ Վա, խոր այդ քեբաբը Նա ոնց են ինչքան ուտում։ մարդ կա նստած։ Շատ մարդ կա, շատ են ուտում այդ քեբաբը, որ սա։ Mira, pizzeria։ Չէ, այս փողոցը լավ հարուստ Այս փողոց է։ փողոցը ոնց որ բան լինի։ Ես ինտե ֆերիալն է, երևի ֆերիալն է։ 24-ին է սկսում սոնց տեղի ֆեյրան, բալես։ Չէ, բայց բան կա։ Հեսա, նայ, արդեն մի քիչ բան են հավաքել է։ Հա։ Հա, բայց լավ չէր, մութ է, դրա համար չեմ նկարում։ Կամերան չի նկարում, Սոնա ջան։ Հա։ Սես տանում է։ Ես ու Նորոն մի անգամ ֆռացել ենք։ Դու Նորը։ Հա։ Շատ շուտ։ Ու դուր եք իմ կյանք դու Նորը։ Գնացինք խանութի համար ապրանք առանք, ընկեր ջան, ասի արել սենց էլ է տանք բալա ջան, տենանք ուր է տանում։ Ու սենց եկանք, կպանք Lidl-ին։ Հա։ Молодец։ Պապա ու տղա։ Եռում է, եռում է Նայ, կյանքը։ անձրևը կապ չունի։ Հա, բա, ինչ։ Նոր անձրև էր խռում, ես իմ Մեկը մեռալ ինչ ելնի, եթե Հա, արևը դուսն են։ գցեմ իրանց։ Մի սուտ սենց, մի չրտակություն եղավ, իմացեք դուսն են սա։ Ցրտին մտնում են տուն։ Ցրտին էլ մտնում են տուն, բայց ուրբաթ շաբաթ հելնում են էլի։ Հա, Իրիկունները։ բա հիմա այդ անձրևն էլ դաժ իրանց չէր խանգարել, որ իրանք դուրս գային։ Էսի մեզանից էս գյուղը մոտորապես մի 45-50 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում։ Ինքը արդեն գյուղաքաղաքատիպ է, էլի շատ մեծ է։ Մեր գյուղից 3 անգամ մեծ է։ Տոմիոսոն այդքան մեծ է մեր գյուղից։ Չի մանապարը։ Հեսա գալիս եմ, էս կաշից առևտուր եմ անում, մեծ կենտրոն է։ Էսի թազա կաշն Հա, է։ թազա կաշն է։ Ա, տես ես չի իմանում որ ստեղ է։ Չեմ եկել ես էլ հետդ։ Չէ, էլ էստե չես եկել։ Ստե չեմ եկել ես էլ։ Տեղափոխվել են, ինքը մեծ բազա ունի ու մեկ է սենց խանութ ունի։ Խանութում ավելի հարմար է գնել ու ամեն ինչ էլ կա, բազայի մեջ ես վախտալում, ասում ես բանա չկա։ Ասում եմ չկա։ Վсё։ Վсё, հասանք։ Էս էլ էս գյուղի մասին։ Հա, նոր տարուն էլ շատ լավ զարդարում են, Այո։ շատ սիրուն, գյուղապետարանի հայաթ երեխեք։ Անցած տարի ուզեցանք գանք, էլի չեկանք, Ժամանակ բայց չեղավ։ մի անգամ եկել են Գեորգ, մեր վլոգների Հա, մեջ կա։ ամենաառաջից որ նոր սկսել էինք վլոգ նկարել։ Ճիշտ է։ Այսինքն ժողովուրդը աթոռները քաշում են ու նստում են։ Հայաստանի նման նայեք երեխեք հարևաններով այսենց աթոռներ դրել են, Ու նստել են։ իրանց համար նստել են։ Մինչև լավ հով կլինի, որ այդքան քնեն, էլի։ Մինչև ժամը 1, 2-ը այսպես նստում են հայատները, զրուցում են։ Ես դե ավելի քիչ ասա ճանապարհ գիտեի, բայց որ Սոնաս գնաց, գնա, գնա։ Սոնաս բանով այդ ու Հիմա լրիվ ձախ ես ղեկալում, հա, ու եթում ես Մերսեդեսի սերվիսի կողով։ Դե լավ, լավ, անջատեմ։ Կհանդիպենք վաղը կամ մյուս օրը Նորոյի հետ։ Այսպես, աճուկ մաճուկ հիմա, ինչ մի քանի րոպե հետո ձեզ համար։ Էլի։ Ինչա, կյանք ջան։ Ռիկուշ։ Երեկո երեխեք ջան, ոնց եք, մեր պլանները փոխվեց, որ երեկ երեկոյան ասում էինք այսօր Նորոյի հետ պիտի տեղ գնանք, այն էլ բանից պարզվեց, վերջի րոպեին մեզ զանգահարեցին մեր սանիկները ու մենք այսօր հավաքվում ենք իրանց տանը, իսկ Նորոյի մանտալը մնաց վաղը, որ ասում են մեր մոտ ամեն ինչ անկանխատեսելի է, վայրկյանների ընթացքում կարող է ինչ-որ բան փոխվի ու սա խառնվի իրար։ Նրա համար ասի միացնեմ, ձեզ ասեմ նորից բարի օր ու ասեմ, որ պլանները փոխվեց, գնում ենք նորից մեր սանիկների տուն, երեխեք ջան։ Նենց որ կհանդիպենք այնտեղ։ Հələ նայեք երեխեք, արդեն ջոգել ա, որ տերերը դուս են գալի, հələ վիճակը նայ։ Նիլո։ Աղջի, նայեք սրա վիճակը երեխեք։ Նայեք, նայեք, փրթում ա իրան։ Նայեք, նայեք, որ Լիլիթ, աղջի։ Նայ, ջղանան մա Լիլիթ վրա, որ հանգար չէ թաս, նայ։ Վայ։ Արի, Նիլո, գնացինք։ Արի։ Արի։ Գալիս ես դուս։ Էս ուր ես էթեմ որ, հեն? Ավտոն խոդի ես տվե ուր։ Գործի ես էթում։ Թե դասի, դպրոց ես էթում։ Բա պապան ինչ անում։ Պապան խորոված մուզիկա պատրաստեմ, որ Հեսա հյուրերը գալիս են։ Դե քշի գնա դիմավոր հյուրերին, հեսա գալիս են։ Այսօր ուրբաթ է, շաբաթի շուտ եկավ։ Դե բարի, բարի։ Cuando la música manda la ley, tus ojos me dicen no pare jamás. Nadie me va a parar. Baila con fuego, fuego, fuego. Siente la vida pegada a tu pecho. Mueve la tierra, rompe el silencio. Conmigo que esto va en serio. Fuego, fuego, fuego. Libre la sangre, despierto el deseo. Risa en la boca, sol en el cuerpo. Հանձնեմ քեզի կյան կամերան։ Սիրտս այրվում է գիշերվա մեջ, քո ժպիտը լույս է տալիս ինձ, երաժշտությունը մեզ միացնում է։ Բալուս, օպա, չնա տեսել, քեզ տեսել է, օպա։ Հələ ոնց դի ես կպնեմ։ Месть, жизнь учила всё не счесть. Первый танец, страсть, страсть. Дом, подъезд. Սամոս վռազում էր, աղը չէին գցել։ Чистый лист и всё сначала. Թող, պամիդոր։ Առողջություն։ Այսենց, այսենց։ Սա միամիտ է կազմակերպել։ Հա, բա։ Միամիտ ցելով կազմակերպել ենք։ Հա, ուրբաթ իրիկուն էր պարապ էինք։ Սոված էինք։ Սոված էինք։ Հա։ Սրանք բասեին չունի։ Ախմ որ խմած են կլնում էլ։ Բասեին ի՞նչն է սա պետք։ Դե արի նայել է։ Անի շատ է լավ։ Արա վերջը չասի, դե դու Ո, ինչ է լավ համով ա ելել։ Վեկա։ Գեորգի։ Ինչ կա քրջան։ Համով ա թոքը գժանոց։ Ես աղս էլ սոված ենք, չի։ Տակ, տակ սարքենք։ Բզբզանք։ Մեր պլանները փոխավ։ Հա, բա։ Այսօր նորեն պիտի տանենք։ Սառի։ Այո, Ռամ անցել է, Համլետ ջան, սոված ենք։ Նստեք։ Իրանք արդեն փորձարկում են արել։ Այո։ Էսի բարի ժամանց, բարի ախորժակ, չէ՞։ Հոպ, հոպ, հոպ։ Գոգոլ։ Բարգուններս բարի։ Ապրի մեր սանահերը։ Դե լավ, լավ։ Նստի, ես կգցեմ։ Ճիշտ։ Գնացինք ժողովուրդ ջան, բարի գիշերներ, շնորհակալություններ։ Ծաղիկները։ Բա ինչ աճել աճեցի, հա։ Հա, բա, ոչինչ, այդ կմնա հետո։ Կարևորը թոքի վրա ռեան կար։ Գնացինք։ Բարի գիշերներ։ Բարի գիշերներ։ Ինչ լավ տաք էր ֆեմի կրակի կողը։ Հա։ Էդի գայինք ընտեղ։ Գնացինք լավ, բարի գիշերներ։ Մեր հետևից չեք գալի։ Պրям։ Դե ուրեմն տունը կսպասես կգամ։ Գնացինք։ Wow! Yes! Իա, բարի օր, Քրիստիան։ Привет, կյանք։ Օրը փոխվավ։ Պլաններն էլ հետ երեխեք ջան։ Բարի երեկո, համով հոտովներ ջան, ոնց եք, ոնց չեք։ Ոնց տեսնում եք, ես էլ իմ պայուսակով եմ պլյաժնի։ Ծովափնյա։ Ծովափնյա։ Մոռացել էի, որ Սերոժն արդեն տունն է։ Մենք պատրաստվում ենք, որ գնանք Սանտա Իմա, երեխեք ջան։ Էլի Համլետը մի բան մոգոնեց։ Ախպերս էլի մի բան մոգոնեց, ոնց որ երեկ նենց էլ այսօր։ Ու նորից պլանները նախ-առաջերտին փոխվեց, դրա համար մենք հիմա համաձայնվեցինք, որ գնանք։ Ինչպես փոխվեց։ Նորս որոշեց, որ մորքուրիս թոռի հետ, իրանց ընկերներով պիտի գնան, իրանք կինո նայեն, հետո գնան, չգիտեմ, հաց ուտեն, մի խոսքով։ Ասեց. Պապա ջան, մամա ջան, մի նեղացեք։ Մամա ջան, մի նեղացեք, բայց ես ավելի լավ է գնամ իմ ընկերների հետ։ Մենք էլ ասինք, մեծ սիրով, տղա ջան։ Բայց մյուս անպայման գնանք։ Բայց ասեց, ես հետո ձեր հետ, մենք իրար հետ կեթանք, ասինք, հա, խնդիր չկա, տղա ջան։ Եթե Սպիդերմանի կինոն չհանեն արդեն կինոյի տեղից։ Հե, բայց խեն անում որ նորա։ Դե արդեն այս երկու շաբաթը ֆռում է, ինչքան գիտեմ։ Հա, մի խոսքով երեխեք ջան, դրա համար հիմա մենք պատրաստվեցինք, գնում ենք Սանտա Իմա, Նորոն էլ արդեն իրա կինոյի տեղն է։ Նենց որ չգիտենք մեծ բարի ժամանց, չգիտեմ այնտեղ կնկարենք, թե չենք նկարի, բայց ասեցի ասեմ, որ իմանաք, թե մենք այսօր ուր ենք գնում, որ հետո կարող Աստված ոչ անի հարցեր չտաք, էս կողմ, այն կողմ, Նորոյին պիտի տանեիք, խի չտարաք, ձեր երեխու հետ տեղ չեք գնում, չեք գալի։ Դրա համար նախապես ասեցի, զգուշացնեմ երեխեք ջան, որից հետո է, Ես որ տրամադրված էի, լուրջ եմ ասում, ամբողջ շաբաթը։ Սերոժը շատ համոզում էր, Սերոժ, Նորոյից ասում էր, Այդ երկու ընկերներից եկալ, արի գնանք։ Ասում էր, արի քո երկու ընկերներին վերցրա, արի մենք գնանք։ Էն էլ, չէ, չեմ ուզում, մամիկո, ընկերներիս հետ եմ ուզում, մամիկո է ուզում ասել։ Ընկերներիս հետ եմ ուզում, ասինք, դե լավ, տղա ջան, այսօր էլ Հետո մորքուրի տղու հետ էր ուզում, էդար մեծերով են եթում ավելի շատ։ Հա, իրանից մի 2 տարի մեծ են, մորքուրիս թոռը իրանից 3 տարի մեծ է, իր ընկերներով է, դրա համար ինքը ուզում էր մեծեր, մեծ տղաների հետ գնար, էլի։ Վերջը։ Ասին վերա, ոչինչ։ Ու մեկ էլ Համլետը զանգեց, ասաց, ինչ զանգեց, ասաց, ինչ եք անում, ասինք ազատ ենք, ախպեր։ Ասին, դե այդքան շատ ազատ մնալը լավ բան չի, հիվանդություն ձեռք կբերեք, արեք, հավաքվենք։ Մենք էլ ասինք, հա, խնդիր չկա, ախպեր ջան, գնացինք։ Թու, դուխից լցվա բերանս։ Всё, երեխեք ջան, հիմա իմ պայուսակս պատրաստ, կրեմով, մրեմով, մենք գնացինք։ Կրեմ ինչ ես անում արդեն, Այ, հələ արևը նայ։ Գնացինք, չէ՞, մամ, կնկարեմ, թե չեմ նկարի, եթե չենք նկարի, ուրեմն այսքանով կավարտենք, եթե կնկարենք, ուրեմն կշարունակվի։ Այո, գնացինք։ Հասանք տեղ, ինչպես միշտ առաջինը։ Հա։ Ինչ այլ է։ Ինչ անգեր, ինչ ես խառնվել իրար։ Հա, պիտի հելնի երևի։ Ուր է հելը։ Հլայ ուրա հաս, էնդեից էլ մեջտեղից։ Այ բալաջան, բանն ա, ռոբոտն ա մաքրեմ։ Խառնվել ես իրար ինչ։ Նորմալ ա, ինչ ես շուխուրանում։ Հա, պիտի լցվի, բա պիտի գա այս կողերից, թափվի ներսը։ Հələ ոտդ մտցրա ջրի մեջ, տես ոնց ա վիճակը։ Տաք չի ջուրը։ Լավ, շատ մի խորացի, թե չէ կսուզվես։ Հավեսին եղանակ ա։ Մենք տեղավորվենք մինչև, մենք տեղավորվենք մինչև հյուրերը գան։ Շամշյանը միացել է։ Բա, Էմիլին ա քշեմ։ Աղջի։ Դա վիճակը։ Թե Սամոյի գիրկն ա նստած։ Ես խնդում։ Հա։ Ինչ այլ, հա, ակնոցներ սես բերե։ Ապրես, ապրես, արմատ դե պաչեն։ Ինչի՞ ուշացա։ Դու թաց կես։ Դուք եք շուտ եկել։ Մենք չենք ուշացել, դուք Բարգուն ձեզ, բարգուն ձեզ։ Բալուս ապե։ Բար Վալա ջան։ Ինչ պիտի իջացնենք։ Աղջիկ աղա գաս բա պաչեմ, է։ Համլետ տեսա կգա։ Ինչպես միշտ ուշանում է։ Է որ Աննայի ծնունդն ենք, է անում, աղջի ձեր մեծերը։ Մանեն տոշնի այսենց էր։ Այդ երեխեն դոլար ա ուզում։ Դոլար դու, դոլար։ Արա Սամո, տղա, դու մի ասել։ Գիտի հոր ձեռը չկա։ Բարևեցիր հորքուրին։ Ասինք մեր տունն ա, բայց հետ հաստատ չէր էլ, որ Իսկ բալնիկ տված կլնի, դե ոնց։ Չէ, դու բալկոնը լավ եկավ, չէ։ Հա։ Հա, բա։ Սերոժը որ խրգերի տեսակ։ Հա։ Օրեկան պիտի խմենք։ Վերջ, արդեն իմ խմիչքը պատրաստ է։ Մնաց մնացածինը։ Ես մի հատ կում անեմ, փորձեմ տնամ, համովեմ սարքե թե չէ։ Բարգուններս բարի։ Հա, լիմոնը, բայց կա սերով։ Հա, բայց այդ եմ ասում, Մեզի լավ սերով, մենակ լիմոնն ա։ Մաքուր օդում։ Եա։ Ինչ երեխեք ջան, մենք վերջացրեցինք, արդեն ժամը 1 անցա, գնում ենք հիմա կամ տներով, կամ էլ էլի կհանդիպենք ինչ որ տեղ, հետևներից ասած չի երևում։ Հələ գալիս են մերոնք, մի րոպե, հեսա չէ, լավ չի երևում։ Չի երևում, դե, մութ է։ Նենց որ արտակարգ օր ունեցանք երեկո։ Հավեսով երեկո ունեցանք, ամեն ինչ լավ։ Արդեն պլաններ են գծում, թե էլի ուր։ Գծինք պրծանք, էլի։ Հա, գծին պրծան, թե ուր պիտի է թանկելի։ Նենց որ հիմա տեսնենք ուր ենք գնում, շարժվենք։ Տուն ենք Ասեմ? եթում։ Հիմա չէ։ Հա, չէ, փաստորեն հələ տուն չենք հասնում, երեխեք ջան։ Ուր ենք եթում։ Եթում ենք Համլեթենց խանութ։ Գնում ենք աղբորս խանութ։ Բայց խանութից հետո մենք արդեն որոշել ենք ուր պիտի գնանք էլի։ Ասել Всё։ չենք որոշել։ Որոշեցին, գնում ենք։ Գնացինք, երեխեք ջան։ Այսօրվա մասին չի խոսքը։ Այո։ Մի քանի օր հետո էլի կտեսնեք ինչ որ ճանապարհի։ Էլի մեզի ճամպրուկային վիճակում։ Всё, լավ, հեսա հասնենք աղբորս խանութ, կմիացնենք, երեխեք ջան։ Ժողովուրդ ջան, նայեք։ Նայեք, սովածների հավաքածու է։ Ժամը 1:10, ամեն մեկը իր համար։ Հա, Համլետին էլ դրեք։ Ամեն մեկը իր համար։ Ասեց զիբիլի ավտոն էր կանգնած, ճանապարհը փակել էր, հեսա գալիս են։ Նայեք սրանցը։ Արա դիտոմերել իրան ընթացքում կդնենք։ Մեջտեղինը Սամոյինն է։ Արա հիմա դռում անենք։ Եա, այդ տղա կվատանա, գերի կա ուտեք։ Զորը բերին։ Չի հավատում։ Հələ լուծ գցեք վերս։ Բայց հիշում եք որը որինն է։ Արա դե կերեք։ Չեն հասկանում։ Այ, թե բանի ասա։ Տանեք ես։ Ես Մտնում աբար կոֆե խմելու, հետո ոնց է ծախողը գալիս, ասես կոպեկներով, դες մտալիս է մի հատ առնում։ 300 բան ասում, ասում։ Ջնջեցի, շահեցի լվացքի մեքենա, այ ռիմի։ Սա թմե, սա թմե։ Հիմա լոտ են խաղում ժողովուրդը։ Քրիս թերիքա ջնջես, դու տենանք ինչ ելավ։ Բայց ոնց, ինչ ասա։ Ար գոգոր, նայ հետ եմ տվել, հա, 1 եվրո։ Դե, ջնջել ես։ Հա, ջան, բա հիմա։ Ոյ։ Գսանայի Քրիստը շահում։ Միլիոնարյոնով պրոմիադո, ոչ թե լոբ։ Վայ, օրս ա։ Ոչ մի բան չշահի։ Երեք հատ էլ ոչ մի բան, միլիոնարյո։ 4 հատից ոչ մի հատ չկպավ։ Ինչ 4 հատ։ Բա երկու հատ իմներ էր։ Չկպավ, չէ՞ քե։ Հալա ոչինչ։ Մոխլակոտ։ Ախպախ մակինա է։ Փչացած է Համլետ ջան, էս մակինա։ Փչացած է մեր փողերը, հետ դուր թե չգիտամ կփողը։ Էս իտալական մակինա է։ Հա, սա Համլետը կբերի կքաշի կասի շահիր։ Ոչ շահի, ուրեմն։ Վերջ եմ ձեռից։ Ոյ, ջանջոց։ Չէ, ինքն համա շահում, ասենք կա, որ բերեմ էս։ Սամո, հիմա լավ կշտացար, ինչի ես հիմա իրեն դնում։ Ուզվեց, որ հաջողենք անում։ Մի ուզվի, Բարի գիշերներ, ժողովուրդ ջան։ Բայց ձմերուկները ո՞նց չդի։ Ախպեր, ես երեկ ասիմ, արեք։ Վաղը, Սամո, ես գալում եմ մեր Ձմերուկների հետ։ Բարի գիշեր, Բերն էլ կբերես։ Давай։ Всё։ Քրիս, կարող վաղը բագաժնիկը մենակ ձմերուկ կլինի։ Հա, գնացինք, հաջող։ Թե միջա ձեր արտստի է։ Հա, երեխուն է հաջողանում։ Գնացինք, լավ, բարի գիշերներ։ Սիմ սիմ откройся։ Հա, որովհետև բացեց, փակեց։ Քրիսնե ջան։ Դողցրեցի, բայց վերջում։ Իմ էլ գլուխս է ցավում։ Գնացինք։ Վերջ երեխեք ջան, այ հիմա հալալուց գնացինք տուն։ Ռեմենը գցեմ, գնաց, Ռիմը սենց Հա, գնաց։ հա, բա ոնց է թող։ Գրաս էլ մի անգամից։ Հա։ Համլետեն գնաց, մենք Ռիմեն գնաց։ Խի թեքվավ գա։ Ես չի։ Կարող է։ Ես կանգնում եմ։ Հա։ Всё, երեխեք ջան։ Գնացինք։ Մենք գնացինք։ Всё, բարի գիշեր, Բարի գիշեր, բարեկամներ, ձեր ցավը տանենք։ Գնացինք մենք մեր տներով։ Գնանք տեսնենք ինչ կա։ Սերաժը անցնի աշխատանքին։ Չեմ հասցնում վլոգները Հա։ գցեմ իր ժամանակին։ Ես էլ քնեմ։ Դե լավ, երեխեք ջան, բարի գիշեր, Մուրուդ։ Բարի գիշերներ բոլորին։ Adiós։